25 կայարան թաղամասի 44-րդ սանահին սարահարթի 2 կոտորակ 7B և 2 կոտորակ 10A։ Սրանք այն 3 բազմաբնական շենքերն են, որոնց տանիքները վերանորոգվում են։ Ի տարբերություն տանիքների հիմնանորոգման նախորդ տարիների ծրագրի, այս տարի նոր տեղադրվող թիթեղները գունավոր մետաղից են, այսինքն ավելի որակյալ են։ Մետաղը ժանգուտում էր, քայքայվում էր, իհարկե դա կապված է մեր բնապահպանական խնդիրների հետ, դրա համար որոշում կայացվեց, որ թեպետ գինը մի քիչ թանկանում է, բայց որպեսզի մենք այս հարցին մոտակա 10-15 տարի էլ չանրադառնանք, որոշում կայացրեց, որ բոլոր տարիքները այս տարվանից հետո լինելու են ներկած։ Ալավերդու քաղաքապետը փոխքաղաքապետի հետ միասին եղավ հիմնանորոգման ընթացքում գտնվող Ծանահին կայարանի 44-րդ շենքում։ Այս շենքի տանիքի վերանորոգման համար կպահանջվի շուրջ 15 միլիոն դրամ։ Աշխատանքների վերահսկողությունը բացի համապատասխան կառույցներից իրականացվում է նաև Ալավերդու քաղաքապետարանի և վերահսկողության նպատակով ստեղծված հանձնաժողովի կողմից։ Աշխատանքները նախատեսած է ավարտել հոկտեմբերի առաջին 15 օրվա առաջի 15 օրվա ընթացքում, եթե դուք նկատեցիք, տանիքը բոլորը չի բացվել, բացվել է մի մասը, այսինքն շինարարը արդեն գիտի, ինչքան աշխատանք ինքը կարողվա մեջ կատարի, այդքան մասն է բացվում, ու համոզված ենք, որ մեր բնակիչներին մենք դժվարություններ չենք պատճառել։ Ալավերդու քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և բնակարանային ֆոնդի պատասխանատու Զավեն Շահմուրադյանի խոսքով, Ալավերդու քաղաքապետարան բազմաթիվ դիմում բողոքներ են հասնում կաթող տանիքների վերաբերյալ։ Այս տարվա ընթացքում քաղաքում ևս 3 շենքերի բնակիչների խնդիրը կստանա իր լուծումը, ասում է Զավեն Շահմուրադյանը։ Այս աշխատանքները որպեսի որակով ընեն, մենք 5-րդ հարկի բնակիչներին հորդորել ենք, որ իրանք էլ մասնակցություն ունենան այս շենքի աշխատանքներին, ասենք հենց պահերքան, եթե չի բավարարում պայմանը, մեզ անմիջապես տեղեկացնենք, որ մենք եկանք այդ կատարած աշխատանքները վերահսկենք։ Իմշերոս աշխատանքը վերահսկում է մեր քաղաքապետարանի կողմից, հսկում է մեր ավականիների, սանային կայանին տված ավականիների կողմից հսկում, ինչպես նաև մեր այդ բնակչության կողմից, հատկապես 5-րդ հարկի բնակիչների կողմից։ Նախկին ազբոթի թեղները, որոնք դեռևս լավ վիճակում են, բոլոր շենքերից հավաքվելու և հատկացվելու են քաղաքի 2 բնակ շահագործման տեղամասերին, որպեսզի դրանցով ընթացիկ վերանորոգման աշխատանքներ իրականացվեն այլ բազմաբնակարան շենքերում։ Մերիկոլոյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր,